Sarvo Param Maharaj, Sarvo Param Kalkapet, Yumuşak Sireli Artistler. Ինչեմար մեծ պատասխանատվությունը եւ մեծ պատիվ այս հրաշալի մրցանակները հանձնել, որովհետեւ մենք հիմա խոսելու ենք շատ կարճ ժամկետ մեր վետերանների մասին, նրանք, ովքեր բեմում են դեռ, նրանք, ովքեր արարում են. Իրա մարջին Բայց ես ուզում եմ հայտնել հետեւյալը։ Համբերեք, սպասեք, դեռ իրը մարդիկներին ասում եմ խոսում։ Երկար տարիներ, տասնամյակներ շարունակ նա ստեղծել է, արարել է այդ թատրոնի մեծերի հետ, Շահմազարը, Վիգեն, Գրիգորը, Լաբունսկայա, Վասիլևա, Леонидова, Евайна. Евайсов, Сирени Баракамне, Иисусуме, Бен Равирен, Айтатруми, Герарусакан, Рекавар Парон, Карен Мусульцяни, Горин Узуме, Анцнел Айтатрумсарака, Бертен Брен, Горайн Боханци. Спасибо, всем вас, здоровья, Deyim atın tren, yerincek ya. Սիրելի բարեկամներ, հրաշալի է, երբ արվեստագետի արարածը, ստեղծածը չեն շփոթում մեկ այլ արվեստագետի արարածի հետ. Այդպիսին է Արայ Երնջակյանը, որի արվեստը լի է մտքով և պարուրված վաղ թատերայնությամբ. Գիտես չէ, որ այն փոքր բեմերը, որ հիմա մենք բոլորս ունենք յուրաքանչյուրս մեր թատրոնում, այդ բոլորի հիմքը դու ես, այո, որ թատրոն, ես չեմ ուզում շատ երկար ծավալվել, որովհետև ժամանակ չկա, ինձ ասել եմ կարճ խոսեմ, բայց ուզում եմ ասել, սիրելի Պարոն Երնջակյան, խոնարհվում ենք քո տասնամյակների ստեղծածի առջև և ամենակարևորը քո ուրույն արվեստի, քո առանձնահատուկ թատրոնի, որը շատ կարևոր է հայ թատրոնում այսօր.
Boris Bebeğen'e. Boris Bebeğen'e lorba aşkarısındı. Yıldırı arvese, dogurvese, liye, lorba sahibi, lorba antarneri, debeti, aliklerin yere tuttuca, vodkizgeli floreci, yeni sabahtanı mı? Bir lorba aşkarı, uniye etkisi artık. Ես կարծում եմ դու կարգ հաշվանկյանի հրաշալի